Լեռնային Ղարաբաղի վարչապետ Արայիկ Հարությունյան Հայաստանի դեսպանադամ մեջ դվամամլու ասուլիսմը, որուն ընթացքին հայտնեց, թե Լիբանան իրեն համար այնքան հարազատ է, որ ինքսին Արցախի մեջ կսկա։ Վարչապետը հայտնեց, թե Լիբանան իր այս այցելությունը հիմնականորեն ունի աշխատանքային բնույթ, և որուն ընթացքին հանդիպումներ պիտի ունենա Լիբանանի գործարարներու հետ, ապահովելու համար անոնց նյութական աջակցությունը, որպեսզի կարելի լա իրականացնել Արի ծրագիրը, որ կնպատակատրե զարգտալ Արցախի տնտեսական զարգացման։ Վարչապետ Հարությունյան մամլո ասուլիսին ընթացքին ներգայացուց Արցախի մեջ իրականացվող ծրագրերը, հատկապես անասնապահության, քյուղատնտեսության և ուժանույթի մարզերու մեջ։ Հարությունյան հայտնեց, թե Արցախի մեջ կան 9 էլեկտրագայաններ ու գառուցման ծրագիրներ, որոնց մեջ 2-ը արդեն ավարտած են, 3-րդը կգտնվի ավարտման սեմին, իսկ 4-րդ կայանի գառուցման աշխատանքները ընթացք դիարնեն հարաճիա ամիսներուն։ Հարությունյան շեշտեց, որ Արցախ ուժանույթի մարզի մեջ ունի մեծ հնարավորություններ և գտնա էլեկտրագայություն բաժնել մերձակայերգիներուն, ինչպես Հայաստանի, Վրաստանի, Իրանի և ինչու՞ չէ նաև Թուրքիո։ Իսկ պատասխանելով այն հարցումին, թե Արցախի բնակեցման աշխատանքները ինչու միայն կգետրոնանան Կաշատաղի և Կարվաջարի մեջ, վարչապետը ասավ, թե այդ շրջաններու մեջ կան ենթագարույցներ և որոշ չափով դնդեսությունը հիմնված է, սակայն ըստ վարչապետին ասիգապնավ չի նշանակեր, թե Արցախի իշխանությունները մտածիրեն մյուս տարածքները հանցել Ադրբեջանի։ Վարչապետը շեշտեց, որ Արցախի վերապնակեցումը համայն հայության խնդիրն է, և պետք է, որ բոլոր հայերը մասնակցին անոր դնդեսական վերաձաղման աշխատանքներուն նյութական ներդրումներ կատարելով։ Արայիկ Հարությունյան հայտնեց, թե Արցախի ղարավարությունը պատրաստ է անհրաժեշտ պայմանները ստեղծել բոլոր հայրենագիցներուն, որպեսզի իրենց գործերը Արցախ փոխադրեն։ Վարչապետ Հարությունյանը ասաց, որ Արցախի գայունությունը ավելի ապահովված է, և Լեռնային Ղարաբաղի իշխանություններուն համար Շուշիի զարգացումը առաջնահերթ խնդիր մնե։ Իսկ պատասխանելով այն հարցումին, թե Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ինչու չի մասնակցիր Հայաստանի և Ադրբեջանի հետ երագոմ բանակցություններուն, վարչապետ Հարությունյանը ասավ. Ինչու երագով հանդիպում Արցախի նախագահ Հայաստանի, Ադրբեջանի նախագահ չկա, գիտեք, դա առաջին հերթին ոչ թե Հայաստանի իշխանության դիվանագիտական սխալն է, այլ հարցը նրանում է, որ Ադրբեջանի նախագահը դեռ չի ճանաչել Արցախի իրնորույնությունը, անկախությունը, և չի ուզում Արցախի նախագահի հետ բանակցություններ վարի, բանակցություն սեղանի շուրջ նստի, սեղանի շուրջ նստել նշանակում է արդեն ճանաչել, որ ձևավորված է անկախություն, կա համապատասխան ձևավորված իշխանություններ, այսինքն իրենց կողմից է խոչում դոտը հանդիսանում, բայց նաև Հայաստանի Հանրապետության նախագահի հայտարարությունները, եթե նայեն, գիտեք, նաև այստեղ է եղել, իր բոլոր հայտարարությունները նշել է, որ Արցախի հարցի վերջնական լուծումը կախված է լինելու Արցախի ժողովրդի տրամադրությունից։ Մամլո ասուլիսի ավարտին վարչապետ Հարությունյանը ընդգծեց, թե Արցախի դնդեսության զարգացումը համայն հայության խնդիրն է, և անիգա գհանդիսանա Արցախի գայունության պահպանման գլխավոր երաշխիքներն են մեկը։